Վերջապես երևացի, ողջունում եմ բոլորին, ողջունում եմ իմ բոլոր հետևորդներին, իմ ընկերներին, բարեկամներին, հարազատներին, ողջունում եմ թոռնիկներիս, որոնք դրսում են, աղջկաս, տղայիս, մի խոսքով բոլորին, քանի որ շուտով Զատիկ է, պատրաստվելու ենք Զատիկի տոնակատարությանը։ Добрый день, мои друзья, я приветствую всех вас, всех моих друзей, всех моих подписчиков. Я даю привет моим внукам, моим детям, которые в России живут. Итак, мои друзья, скоро Пасха, и мы решили приготовиться к Пасхе. И начинаем с украшения яичек. Եվ այսպես սիրելիներս, քանի որ ապրիլի 21-ին Զատիկ է հայկական եկեղեցում, հայոց աշխարհում, մենք պատրաստվում ենք արդեն Զատիկի համար որոշ բաներ պատրաստել, այսպես ասած, առաջնահերթ կուզեի ձեզ մի քանի տեսակ ցույց տալ, ինչպես ենք ձուն ներկում, տարբեր տեսակներ, քանի որ ձուն ներկում են տարբեր ձևերով, տարբեր տեսակներով, կցանկանամ այսօրվանից սկսել այդ արարողությանը պատրաստվել Զատիկին, այսպես ասած, ձուն կներկենք այսօր։ Դե ինչ անցնենք գործի, սկսենք այսպես։ Հիմա ես ձեզ ցույց կտամ մի տարբերակ, ինչպես ունենալ մարմարե հատկիթներ Զատիկին։ Եվ ինչ է մեզ հարկավոր դրա համար, մեզ հարկավոր է սովորական հատկիթ, լվացնում ենք մաքուր, մեզ հարկավոր է մարլյա, այսպիսի կտորներով ես փոքր կտորների եմ բաժանել, որպեսզի կարողանանք փաթաթենք հատկիթները մեջը, հարկավոր է մանր կտրատված սոխի կլեպները, կճեպները, շատ մանր, երբ որ պարապ ժամանակ եք ունենում, ժողովուրդ ջան, նստեք, կտրատեք, նախորդ պատրաստեք, ու մեզ հարկավոր է սովորական ջուր և զելյոնկա, 1% զելյոնկա, որը դու կարող եք գնել դեղատնից։ Ինչ եմ կանելու, սկզբում մենք թրջենք մեր հատկիթը, այսպես, հարկավոր է մարլյան պատրաստ պահել, թրջում ենք հատկիթը, այսպես, գեղեցիկ, փաթաթում ենք մեր կճեպների մեջ, այսպես, տեսեք ինչ լավ է ստացվում, քանի որ ինքը թացա, իր վրա է վերցնում կճեպները, դնում ենք այսպես մարլյայի մեջ, կարող եք մի փոքր էլ ավելացնել, որպեսզի մի քիչ ավելի հաջող ստացվի, այսպես, կարելի է նաև կողքից ավելացնել, քանի որ բոլոր կճեպները չէ, որ հավասարաչափ կկպնեն, հիմա հավաքում ենք մեր մարլյան, այս ձևով, ձգում ենք, խնդրեմ, այսպես ձգում ենք, մարլյայի մի պոչով էլ, այս պոչիկով, կապում ենք ու վերջ։ Եվ այսպես մյուս հատկիթների հետ։ Դու կարող եք մարլյայի փոխարեն վերցնել լայն մեծ բինտ դեղատնից և պատրաստել։ Հիմա մենք բոլոր մեր հատկիթները այսպես կպատրաստենք, հետո որպեսզի խաշենք։ Что нам нужно для наших мраморных яичек? Нам нужна марля, вот такое, вода, зеленка, 1% из аптеки, скорлупа луковый, скорлупа, маленькие вот так, мы отрезали вот так маленькие, и яички. Намачиваем яичко. И вот так на скорлупе перевернули и чуточки еще добавим, чтобы красиво у нас получилось. Все. И завернули в марлечку.
перетягиваем и вот кручиваем. Вот так. И перевязываем. Вот так. Предупреждаю, друзья мои, что у нас яички сырые. Вот так. Հարկիպները արդեն պատրաստ են, մենք պետք է ավելացնենք ջուր, այսպես, սովորական սառը ջուր, ավելացնելու ենք 1 թեյ գդալ աղ և ավելացնելու ենք զելյոնկա, մի ճաշի գդալ կամ 2 ճաշի գդալ, նայած ով ինչպես է ցանկանում։ Дնում ենք газоджախին և եռացնում ենք. Здесь мы добавили воду холодную, 1 чайную ложку соли и зеленку. Нам нужно 2-3 столовые ложки зеленки. Немножко побольше, чтобы хорошо получилось. Почти 1 баночку маленькую. И поставим на газ, чтобы сварилось. Արդեն 10 րոպե եռում է մեր հաղկիթները, խնդրեմ, ինձ թվում է արդեն պատրաստ են, ևս մի քանի րոպե և կանջատենք։ Ահա խաշվեցին մեր հաղկիթները, խնդրեմ, հիմա փորձենք, ես հանել եմ, թափել եմ զելյոնկայի ջուրը, լցրել եմ սառը ջրով, փորձենք կտրել մկրատով, այսպես մարլյան, և հանենք մեր Ահա բացում ենք այսպես, ես ջուրը չթափեցի, որպեսզի վրայից հանեմ այս ամբողջը, տեսեք որքան գեղեցիկ է ստացվել, իսկապես մարմարի նման է դարձել հաղկիթը, շատ սիրուն է, երևի կամերան այդպես չի ցույց տալիս գույները հնարավոր է, բայց շատ սիրուն է ստացվել, խնդրեմ, որքան գեղեցիկ է, ես հիմա կդնեմ անձեռոցիկի վրա, որ չորանա, ուղղակի հրաշք է եղել, շատ սիրուն, և հիմա հերթով կկտրատեմ, կհանեմ, այսպես, շատ գեղեցիկ է, խորհուրդ կտամ այսպես պատրաստեք, նախ շատ էկոլոգիապես մաքուր է այս եղանակը ու շատ գեղեցիկ է ստացվել, շատ հրաշք։ Ես մտածում էի, որ ռուսական սոխի կճեպով այսքան գեղեցիկ չի ստացվի, սովորական տեղական կարմիր սոխով ենք միշտ պատրաստում, բայց տեսեք որքան գեղեցիկ է ստացվել, խնդրեմ երեխեքան, շատ գեղեցիկ է, շատ։ Ահա սիրելիներս վերջացրեցինք, հանեցինք արդեն, որպեսզի գեղեցիկ ստացվի, փայլուն լինի, մի փոքր հարկավոր է ձետ քսել վրան, տեսեք ինչ սիրուն լինի։ Այսպես ձետը քսում ենք թեթևակի վրան ու ինքը փայլուն է ստացվում։
Շատ քիչ, թեթևակի, այնքան որ փայլի։ Այսքանով վերջ, սիրելիներս, немножко намазали, друзья мои, подсолнечным маслом, чтобы блестело наше яичко. Вот так. Красота, просто блеск. Այսքանով վերջ, սիրելիներս, ցտեսություն, պատրաստեք եւ այլեք։ Շատ գեղեցիկ է։